Բարև ձեզ, հարգելիներս, ես լրագրող Նարինե Կիրակոսյանն եմ և առաջարկում եմ ձեզ դիտել կամ ավելի շուտ շարունակել մեկ թեմայի շուրջ խոսել։ Անցած անգամ մենք խոսեցինք Պեկի նորամուծության մասին, որտեղ հազար խոշոր հարկատների ցանկում ներգրավել էին պետական կառույցները, հիմնական ուժային կառույցների մասին էր խոսքը, և այդ թեմայի շուրջ իմ հաղորդումից հետո ինձ հետ խոսեց Պեկի աշխատակիցը, անունը չեմ նշի, որովհետև չեմ հարցրել, կարելի է նշել թե չէ, և խնդրեց իրենց պարզաբանումը պատմեմ կամ ներկայացնեմ։ Ըստ իմ ծանոթի, ուրեմն այդ նորամուծությունը ոչ թե Պեկի գաղափարն է եղել, այլ կառավարության գաղափարն է եղել, ավելի ստույգ ֆինանսների նախարարության, և իրենք որևիցե առաջարկ չեն արել, բայց դե կատարող միևնույնն է պետական եկամուտների կոմիտեն են, դրանից ոչինչ չի փոխվում։ Ես եթե կհիշեք, նշել էի, որ պետական կառույցները ընդամենը եկամտահարկ են վճարում, այնինչ մասնավոր ընկերությունները 4 տեսակի հարկեր են վճարում, դա շահութահարկն է, եկամտահարկը, ուրեմն ավելացրած արժեքի հարկն է և ակցիզի հարկն է, իսկ պետական կառույցները, այսինքն հանրային նշանակության, նույն պաշտպանության նախարարությունը, ոստիկանությունը, ազգային անվտանգության ծառայությունը և այլն, իրենք եկամտահարկ են վճարում, այն էլ այդ եկամտահարկը գործատուն է վճարում մեր, իմ, ձեր, ուրեմն հարկերի վճարման շնորհիվ, այսինքն փաստացի, որ վերցնեք այն իմ ենթադրությունները, որը ես նախորդ հաղորդման մեջ նշեցի, երեք բան նշեցի, ես ավելի հակված եմ, որ այստեղ իրենք ներկայացնելով հանրային հարթակում պաշտպանության նախարարության կամ այլ ուժային կառույցների մասին տեղեկություն ստեղծում են շատ մեծ խնդիր ազգային անվտանգության ոլորտում, այսինքն մենք հիմա կոնֆլիկտի մեջ ենք, ինչքան էլ կառավարության անդամները ասեն, որ մենք խաղաղության ենք գնում և այլն, մենք նոր ենք պատերազմի, դեռ չենք էլ անցել, ուղղակի ինչ-որ հրադադար է, այսպես ասած, անհասկանալ իրավիճակ, և տարածաշրջանում, դուք գիտեք Իրանի հետ կապված, Թուրքիայի, Ադրբեջանի և նաև մեր հետ կապված լիքը չլուծված խնդիրներ կան։ Իսկ Պեկի մասով, քանի որ խոսք էի տվել և ինձ խնդրել էի, որ ես շեշտ էի, որ դա իրենց գաղափարը չի եղել, այլ կառավարության և հստակ ավելի, եթե ասվի, ուրեմն ֆինանսների նախարարության կողմից, հետաքրքրվեցի արդյոք ֆինանսների նախարարի առաջարկն է, բայց ասացին, որ չգիտեն ում առաջարկն է, համենայն դեպս ես չեմ կարծում, որ թեկուզ նախկին նախարարը ֆինանսների, որը ոլորտի գիտակներից է, բավական երկար է աշխատել, նման տգետ որոշում առաջարկեր, և մեր, այսպես ասաց, ամեն ինչը իցույց դներ։ Պարզաբանման մեջ մի հատ հետաքրքիր բան եմ էստեղ իմ համակարգչի մեջ առանձնացրել, որ նույն Պեկից ասացին, որ իրենք պարզաբանում են տվել, որ նայեք, ուզում եմ ձեզ կարդամ, հիմա գտնե, ուրեմն ինչ-որ տեղեկատվության ստուգման կենտրոն կա, որը Աղվան Վարդանյանի պնդմանը այս ուրեմն խնդրի հետ կապված, որ ուժային կառույցների վերաբերյալ տեղեկությունը հազար խոշոր ուրեմն հարկատների ցուցակի մեջ է, այդ կենտրոնը գրում է, իբր հերքում է, ազգային ժողովի պատգամավոր Աղվան Վարդանյանի պնդումը, թե պետական մի շարք գերատեսչություններ 2020 թվականից հետո են դարձել խոշոր հարկատու, կեղծ է,
Իսկ դրա վրա կառուցված դատողությունները մանիպուլյատիվ, լավ էլ բարերը սովորել են։ Ազգային ժողովում երևույթի ժամանակ, ելույթի ժամանակ Աղվան Վարդանյանը անդրադառնալով 2020-2021 թվականների 1000 խոշոր հարկատների ցանկում ԱԾՊ, ոստիկանության եւ այլ պետական մարմինների ներառված լինելուն նշել է, որ դա պայմանավորված է տվյալ կառույցներում ստացվող բարձր աշխատավարձերով եւ մեծ աշխատակազմերի առկայությամբ։ Միջև 2019 թվական ԱԱԾ-ն չի եղել խոշոր հարկ վճարողների ցանկում, հայտնվել է 2020 թվականին, փաստորեն ԱԱԾ-ն խոշոր հարկ վճարող է դարձել այդ մարդու իշխանության գալուց հետո, հայտարարել է Աղվան Վարդանյանը։ Տեղեկատվության ստուգման կենտրոն կոչված ինչ-որ չեմ իմանում ինչ կենտրոն է, տվյալ հայտարարության վերաբերյալ պետական եկամուտների կոմիտեից պարզաբանում ստացավ, որի համաձայն, այդ տեղը կորցրեցի, որի համաձայն պետական հատվածի մարմինների հայտնվելը խոշոր հարկատների ցանկում պայմանավորված է բացառապես վճարումների հաշվարկման նոր մեթոդաբանության։ Եվ լսեք շարունակությունը նոր մեթոդաբանությամ։ Այն մայրս ասում է թազա ճտեր, թազա ձվեր, թազա ճտեր եւ այլն։ 2020 թվականին կառավարության համար 2157-ը որոշման համաձայն, այսինքն այն ինչ որ ինձ պեկին ցեին ասել, որ կառավարության որոշումն է 2021 թվականի առաջին երրամսյակի արդյունքներով հրապարակվող ցանկերում ներառվել են նաև պետական հատվածի հարկ վճարողները։ Մի խոսքով, որպեսզի ես չկրկնվեմ եւ ասենք կիսելով մտահոգություն ազգային ժողովի դեպուտատ հայերեն պատգամավոր Աղվան Վարդանյանի մտահոգությունը, ես ասեմ, որ ինձ չի հետաքրքրում իրենց այս պատճառաբանությունը, որ այսինքն պատասխանը պեկի, որ դա ընդհանրապես նոր մեթոդաբանությունն է։ Ո՞ւմ եք ձեր առնում նոր մեթոդաբանությունը։ Սրանից հետևություն, որ եւ կառավարությունը, եւ այս տեղեկատվության ստուգման կենտրոնը կամ պոպուլիզմի աղտով են տարապում, կամ թանձրամիտ են, կամ իսկապես դիտավորյալ հանրայնացրել են, այսինքն գաղտնազերծել են ուժային կառույցների ինֆորմացիան, ինչի մասին ես խոսել էի անցած հաղորդմանը, հա, իդեպ հղումը կդնեմ ներքևում, որտեվ շատ տարօրինակ է, որ ուղիղ եթերով էի խոսում եւ այդ ուղիղ եթերում ինքը չեր եկել ու Վիդամ Լենյաներ, այսինքն դուք թեկոս բաժանորդ լինելով չեք ստացել, որ պետք է այս ինչ ժամին կամ արդեն ուղիղ եթեր է իմ YouTube-յան ալիքում, դրա համար փորձենք էսպես ձայնագրել, հիմա ոնց կստացվի, կարևորը ասելիքն է եւ այս մեկ թեմայի շուրջ հաղորդումը, որ ես սկսել եմ, մեկը ասում է ես հանրային տարածքում մեկնաբանություն չեմ գրում, եթե չեք գրում, դուք ինձ ճանաչում եք առանձին, ուրեմն գրեք առանձին նամակները WhatsApp-ով, Viber-ով կամ Messenger-ով որևիցե կերպ կարող եք գրել, որովհետև ինձ հետաքրքիր է նաև համագործակցություն կլինի լրագրողների հետ։ Մենք 3 տարուց ավել ինչ եղել է այս հեղափոխությունը, լրագրողներս ամեն ուրեք, ուրեմն տեսնում ենք պատներ, որ ինֆորմացիայի ազատություն չկա, ինֆորմացիան, այսինքն գիտեք ինչ, չեմ ուզում այդպեսի կլիշեավորված բառեր օգտագործել, որ երկրում բարդակ է եւ այլն, եւ փորձելու եմ ես հաղորդմամբ այդ պրոֆեսիոնալ ձևաչափը կամ վերականգնել, կամ ուղղակի ինչ որ կստացվի։ Մի խոսքով այս թեման այսքանով եզրափակենք, իմ խոստումը կատարեցի, պեկի աշխատակցին
իրա ուրեմն պատճառաբանությունը ձեզ ներկայացրեցի, ինձ չի բավարարում այդ պատճառաբանությունը։ Այսինքն այդ պատճառաբանությունը, որ իրենք Աղվան Վարդանյանն էին տվել, դա նոր մեթոդաբանությունն էր, ինձ էլ ասացին, որ իրենց գաղափարը չի, բայց դրանից ոչինչ էլի կրկնում եմ, չի փոխվում, դրա համար եզրափակվենք։ Ուղղակի խոսք էի տվել, այդպես շեշտադրումները դրեցի։ Իսկ խոշոր հարգատների ցուցակի մասում միայն նշեմ, որ նորից գերակշռում են այստեղ մետաղական հանքարդյունաբերողները։ Եվ իհարկե առաջատարը Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատն է, որը անակնկալ բոլորիս համար կամ շատերիս համար 60% այդ կոմբինատի վաճառվեց Geopromining-ին, նախկինում այդ 60% Chronomed-ին էր, գերմանական ընկերությունն է դա պատկանում, և շատ հետաքրքիր էր, որ այս խառը քաղաքական իրավիճակում այդ գործարքն է արվել, և կառավարությունում ներկայացվում է այս գործարքը որպես լավագույն, ուրեմն ներդրումային ծրագիր, այնտեղ խոստումներ են հնչեցվում, որ ձուլարան կսարքեն, նոր ուրեմն փայատերերը, որ 15% իրենց փայից, այսինքն բաժնետոմսերի մասով փոխանցել են պետությանը, և դա ուրիշ ուրեմն հարթակում, ով որ շատ չի խորանում այդ ֆինանսատնտեսական հարցերում կամ ընդհանրապես հանքարդյունաբերությունից չի հասկանում, ինքը իր համար այդ 15%-ը պետության են վերադարձրել, այսինքն էլի նորից նույն բառը օգտագործեն, պոպուլիստական ինչ-որ բաներ են հնչում, բայց կոնկրետ բիզնես ծրագիր չի ներկայացվել կառավարության կողմից։ Այսինքն, այսինչ տարում, այսինչ է արվում, 2 տարուց հետո կամ 5 տարուց հետո էն ինչ ա լինելու, և այլն։ Ես կարծում եմ, որ 83 ամյա լեհական ծակումով գերմանացի Գյունտեր Պիլարսկին իր ուրեմն բաժնետոմսերը Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում որոշել է վաճառել, որտեղ քաղաքական առումով, իմանալով, որ ուրեմն աշխարհաքաղաքական է իրավիճակը, գուցե նոր պատերազմի բերի, երևի չի ուզեցել ռիսկի գնա, չգիտեմ։ Համենայն դեպս նման ուրեմն գործարքները կարելի է բնութագրել որպես քաղաքական ինվեստիցիա կամ քաղաքական գործարք, բայց ինչով է ինվեստիցիա, հասկանալի չի, որովհետև ասում եմ էլի, մեզ հանրությանը չի ներկայացվել բիզնես պլանը, մենք ուղղակի իմացել ենք, որ վաճառվել է։ Իսկ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը մեր բոլոր ամբողջ տարածաշրջանում առաջատար է իր ծավալներով պղնձի, և շատ հետաքրքիր է երևի ռուսական կողմը նաև իր վերադասի, այսինքն քաղաքական վերադասի, քաղաքական Ռուսաստանի քաղաքական էլիտայի հորդորով է այս գործարքին գնացել, ենթադրում եմ համենայն դեպս։ Հիշեցնեմ, որ Geopromining-ը նաև սոտքի ոսկու հանքի շահագործողն է, և ագարակի, և մի քանի այլ ուրեմն հանքեր ունի Ռուսաստանում, այսինքն Geopromining-ը և Ռուսաստանում է, և Հայաստանում է հանքարդյունաբերությամբ զբաղվում, և այս ձուլարանի հետ կապված, որ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը վաճառքի ժամանակ, հայտարարության ժամանակ կառավարության կողմից, ներկա կառավարության կողմից ասվել էր, որ ձուլարան են սարքելու, և ավելի լավ կլինի արդեն մաքուր պղինձ վաճառել, քան ստե հանքաքարը։ Ես հարց եմ տալիս, մենք ունենք Ալավերդիում պղնձաձուլարան, որը 2018 թվականից չի աշխատում, քանի որ ուրեմն
Armenian Copper Program եւ Valex Manex խումբը, չգիտեմ ինչքանով է տեղյակ, 2018 թվականին ունեցավ մեծ խնդիր եւ VTB բանկը, որը սկզբում եղել է փաստացի ֆինանսական, ուրեմն գարանտը, այս թեղուտի հանքավայրի, թեղուտն էլ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատից երկրորդն էր ծավալներով, իդեպ ես շատ դեմ էի գնում, որ թեղուտը չէի ուզում, որ բացեին, եւ ընդհանրապես համարում եմ, որ Հայաստանում նոր հանքեր մետաղական չպետք է բացվեն, իսկ հիմա էլ նաև քարհանքերի դեմ եմ, քանի որ նույն այս ցուցակը, երբ որ դուք նայեք, կտեսնեք բազալտի եւ ուրիշ տեսակի քարերի, քարհանքերի մի ահռելի աճ կա, այսինքն շատ ակտիվ է այդ քարհանքերի գործը գնում, չգիտեմ, ոնց ուրեմն կարելի է սրա դեմը առնել, որովհետև մենք փաստացի բնապահպանական մեծ խնդիրներ ունենք, մեր ընդերքը եւ մետաղական առումով եւ քարի ուղակի քարերի առումով, ինչ ասեմ, քանվում է, եւ որ թեման նորից չշեղվեմ, Ալավերդու հետ կապված VTB բանկը փաստորեն բռնազավթեց թեղուտի եւ հանքավայրը եւ ուրեմն Ալավերդու պղնձաձուլարանը եւ 2018 թվականից բնապահպանական ուրեմն խնդիր առաջացավ, փակվեց ձուլարանը։ Ես կարծում եմ, որ օրինակ եթե Հայաստանի Հանրապետության կառավարությունը խելացի լիներ, մի քիչ հեռատես լիներ, կամ ընդհանրապես կգործարկեր, կզբաղվեր նորից վերագործարկելով Ալավերդու պղնձաձուլարանը, ոչ թե ինչ որ այն, որ ասում են ռուսասմա Նիգավարի գոբ պականի պիպիր պրգնիշ, հիմա ջուրը հլը չեք հանց է, չեք թռել գետակի վրայով, ասում եք հոպ այսա ձուլարան ենք սարքում եւ այլն, ավել լավ չի մեր ունեցածը վերագործարկել, մոդեռնիզացնել, արդիականացնել, եւ նույնիսկ մոդեռնիզացնելու ժամանակ ծծմբից, որը այդ արտանետումների խնդիրը, հենց ծծմբային միաձուլությունների պատճառով էր լինում, դրա համար էլ հենց փակել էին, ու բնապահպանական շտրաֆերը, բնապահպանական բաները, մի խոսքով կարելի էր նախ հասկանալ, թե VTB բանկը ոնց է տիրացել հայկական ընկերությունից բռնազավթել այդ ձուլարանը եւ հանքը, եւ եթե այդ հարցը լուծվեր, կապ չունի ում օգտին կլիներ, թող արդարությունը լիներ, բայց կարևորը կլիներ, որ նախ Ալավերդու աշխատանքի հարցը կլուծվեր, երկրորդը այն խնդիրը, որը բնապահպանական է եղել, դրա համար են փակել, այդ խնդիրը կլուծվեր, եւ պետք չուներ արդեն նոր գործարան Սյունիքում սարքել տեղից, այնտեղ մեծ խնդիրներ ունենք նախ պոչամբարների հետ կապված, հատկապես արծվանիկի պոչամբարների, եւ ինձ համար, գիտեք, շատ հետաքրքիր է, որ մենք ռուսական կամպանիաների մասին ենք խոսում, կամ բանկերի մասին ենք խոսում, բայց ազգային անվտանգության հարցը նորից անտեսում ենք, որովհետև նույն VTB բանկի սեփականատերերից են Ադրբեջանի ընկերությունները, կարծեմ Սոկարը, հենց նավթային, իրենց պետական նավթային ընկերությունը, եւ շատ հնարավոր է, որ նման օրինակներ, որ ընկերություններ կամ բանկեր կան, կլինեն ադրբեջանական ակտիվներ, իսկ դա
այս նոր կառավարության համար, որը ինչ որ խաղաղության մասին է խոսում եւ դրոշակ է սարքել, երկրի մեծ մասը տվել են ուրեմն թշնամուն, Արցախի մասին էլ չխոսելով, որտեղ գիտենք բոլորս 75% Արցախի անցել է Փաշինյանի չակերտավոր թեթև ձեռքով թուրքերին, մենք Սյունիք ենք կորցնում, Սյունիքում փաստացի որոտանի ճանապարհի հետ կապված հույսեր չկա, որ այս կառավարությունը մեզ կթողնի, որտեղ մենք ամեն օր լսում ենք, որ նոր ճանապարհ է շրջանցային Տաթևի ուղղությամբ արվելու։ Այսքանը այս թեման էր, մենք ես եզրափակվեմ առաջին 1000 խոշոր ուրեմն հարկատուների թեմայից և մյուս անգամ, եթե կուզեք, կխոսենք նաև հենց Սյունիքի ճանապարհների հետ կապված։ Ուղղակի գիտեք, ես մի քիչ վախենում եմ հետագայի թեմաների մասին խոսել կամ ինչ կլինի, որովհետև սա դուք պետք է գիտակցեք, որ սովորական ստուդիա չի, կամ սա լրագրողական դաշտ չի, թեկուզ ես պրոֆեսիոնալ լրագրող եմ, բայց ինձ համար դժվար է, որովհետև ես տանը խնդիրներ ունեմ, ինչ-որ մի բան ուզում եմ ձայնագրեմ, ուրիշ տեղ էի ուզեցել ցերեկով ձայնագրեմ, ամբողջ աղմուկ են անում, հարևաններից մեկը չգիտեմ ինչ է անում, ջուրա քաշում, մյուսը չգիտեմ դրելն է վերցնում, մեխա խփում պատին, դրա համար այսպես իմ խոհանոցում մի փոքր տեղ կա, որտեղ լուսավորությունը դեղին է, բայց ինձ հարմար է, որտեղ այդքան ձայն չկա, կարող եմ առանձնանալ և խոսեմ, դրա համար ներողամիտ եղեք, եթե հանկարծ մյուս հաղորդմանը այն թեման չխոսենք կամ մի օր ասենք ուշ լինի, բայց հիմնականում կաշխատեմ, որ լինի այս ամեն ժամը 8-ի կամ 8-ից 20-ի կողմերը, դա տեխնիկական առումով եթե հնարավոր լինի, պարբերաբար ամեն օր ինչ-որ մի թեմայի շուրջ կխոսենք։ Իմ դիտողներին շնորհակալություն, որ նայում եք, կիսվեք, եթե հավանում եք այն թեմաները, որը ես քննարկում եմ, հանգիստ ձևով, առանց գոռալու, դուք էլ հանգստացեք, որտեվ մենք այնքան մեծ ստրես ենք տանում ազգովի, ես տեսնում եմ, դուք շատերը իմ ընկերները նայում են մարդկանց, որոնք իրենց ստիպողաբար են դարձել բլոգեր, այսպես ասած, գոռում են, հայհոյանք են տալիս, պետք է աշխատել այդ ամեն ինչից ազատվել և խոսել բուն թեմաներից, բուն առաջարկներ անել, եթե խնդիր կա խնդրի լուծմանը, իսկ եթե այս կառավարությունը, որը ինչ-որ վիրավորանքների համար, չգիտեմ ինչ շտրաֆեր է նշանակել, գոնե փակվի և իրեն չփակվի և իրեն ջայլամի տեղ չդնի, ավելի լավ է լսի, թե ինչ են ասում, եթե կլսի, չնայած հույս չունեմ, ուղղակի հենց այնպես ասում եմ, ինձ համար իրենք գոյություն չունեն։ Այսքանը, սիրելիներս, Աստված պահապան մեր երկրին, մինչ նոր հանդիպում, stay tuned.